Եթե դուք մտնեք ազգայի ժողով կաշխատեք Բարգավաճ Հայաստանի մնացած պատգամավորների հետ։ Ժամանակը ցույց կտա։ Մենք առաջին քայլը այսօր ենք արել նորից մասով պաշտպանելու մեր ընտրողների քվեները։ Հաջորդ քայլը կտեսնենք ինչպես են արձագանքում ռուսական ղեկավարությունը, ինչպես է քննարկումները ինչպեսին կգնան։ Տեսակ, եթե կոնստրուկտիվ քննարկումներ կգնան, կմտածեն։ Այս ամենը ուն ձեռքի գործն է այնուամենայնիվ։ Պարոն Ծառուկյանն այսպեսի որոշում կայացրել։ Ես վանկերձ եմ ասում, մամուլից 3 եմ տեղեկացել, մամուլից։ Վիրավորված չէ՞ օրինակ։ Իհարկե վիրավորված եմ, իհարկե վիրավորված եմ։ Իսկ առաջնորդից կուսակցություն։ Եթե ես ճշտ եմ, որ դա ով է արել, կարող եմ արդեն հասիական ասել։ Առանց առաջնորդի որոշման քանի որ վստահ չեմ, ես ինքս չեմ տեսել ով է բերել, որովհետև ես զանգարել եմ ճշտելու թե ով է տարել, բոլոր պատասխանատուներն ասել որ իրեն չեն տարել։ Այսինքն ես հրաժարվում եմ մանդատից ձևակերպում, այդ փաստաթղթում չի եղել։ Բացարձակ, նման բան, ոչ մի բան, մանդատից հրաժարվում եմ ոչ մի բան։ Խափված չէ, ավելի շատ վիրավորակ կա։ Որովհետև վիրավորված եք, որովհետև… Վիրավորված եմ, որովհետև անարդարացի են վարվել ովքեր դա արել են։ Իսկ ինչ է կարծում, նպատակը այս ամենի որն է եւ այդուհանդերձ ովքեր են արել։ Կարծում եմ, որ որևէ կարգի մոտիվացիա կա այդ ամեն ինչում։ Չեմ կարող այդպես կոնկրետ ձևակերպել, բայց որ մոտիվացիա եղել է սանելու, դա հստակ։ Իշխանությունը ձեռքի գործը տեսնում եք, թե ոչ։ Չեմ կարող ասել, ամենայն անկեղծը, պետք է շատ։ Կարող են ազդել պարոն Ծառուկյանի վրա, որպեսզի ինքը այդպեսի որոշում կայացնի իշխանությունը։ Չեմ կարծում։ Եթե ազդեին, պետք է այլ կազմ տեսնեին։ Բայց այն կազմը, որ դուք տեսնում եք, 12 կան է կարծեմ, դա չի խոսում ուժեղ կազմի մասին կամ չի խոսում, չեմ հասկանում։ Այսինքն այդ քաղաքական գործիչներ են դրկված, չէ՞։ Այսինքն կազմ տանում են ինչու ձեր կարծիքով, ինչու են ձեզ այսպիսի մարդկանց դուրս տվել։ Պետք է մտածել, պետք է վերլուծել։ Ես համապատրաստից, որ փորձել եմ չուշանալ գործընթացից, դեռ հանգիստ չեմ վերլուծել, պիտի վերլուծեմ։ Իսկ դուք ինչպես իմացաք, որ մանդատ չեք ստանալ։ Մամուլից, բոլոր հրապարակումներից ընդհանրապես զանգում էին մեր տարածքի մեզ վստահած քաղաքացիները, անհանգստացած, մենք պարտավոր էինք արձագանքել։ Պարակտում տեսնում եք Բարգավաճ Հայաստանում։ Սա խոսում է… Եթե ճիշտ և շատ արագ չվերլուծվի, իհարկե պարակտում կա։ Եթե չվերլուծվի, պատճառները չհանդեն և մեղավորները նաև չպատժվեն, որովհետև տեսակ 10 հայտնի պատգամավորներ, մեր կեսից ավելին պատգամավորներ էին գործող, և բոլորն էլ ձեզ ներկայացրեցին, որ տեղյակ չեն եղել։ Սա բան է նշանակում, չէ՞։ Ձեր կարծիքով իրավապահները պետք է զբաղվեն այս հարցով։ Բարձ հարց եք տալիս, ես իրավաբան չեմ։ Ձեր գիտության փաստաթուղթ են ներկայացրել, կարող են վարձել օրինակ ձեր անունը։ Ձեր հարցը հետաքրքիր է, իրապես բնականաբար կա օրինազանցություն։ Ես հետևանքը չեմ կարող ասել, եւ իրավաբան չեմ, պետք է իմ փաստաբանները կարող են դարձնել։ Եթե մեղավորը, բայց դատախազությանը դիմելու եք։ Եթե փաստաբաններ գտնեն, որ կա հանցանք, իհարկե։ Եթե պարզվի Գագիկ Ծառուկյանը մեղավոր, ո՞նց պետք է պատժվի։ Դուք հարցերի մեջ անպայման պրովոկացիա մի մտցրեք։ Եթե ես իմանամ, որևէ մեկը դուք վստահ եղեք, որ որևէ մեկը, եթե իմ նկատմամբ անարդարացի որոշում է կայացրել, բնականաբար ես բոլոր քայլերին դիմելու եմ, ով ուզում է լինի, ով ուզում է լինի։